Ավետ մի հատ չիրք էր։ Եղեգնաձորի չիրա։ Արա չեմ ջոգում, кайֆավատ ես լինում։ Արա չեմ հասկանում, որ ասում եմ չիրք էր։ Էդի քո պայնատով տենց աբիդնի է, հա։ Կարող ասեմ մի հատ սպորտային կերք էր, օրինակ պրոտեին։ Զավեն կարուչի թարգի հետ։ Հետդ պարզելու բան կա։ Տեղ ու ժամասը գանկեստենանք։ Հեսա ստեղ ես, նստել ես դեմս, ասա։ Հայերեն ասի, տեղ ու ժամասը, թե բերի տղիքի նստսել ստե, գիտես ձեռներս կշի ասնի։ Ես տղեր քյանց համար լրված են, դու էլ դեմս նստած ես, կամ ասելիքը տասա, կամ էլ հելիստեից սիրունձևի գնա։ Կարուչի օրու տեղ ասա, բարիսը քեզին սպրոս ունի անելու։ Արնուն գզանգի քեզ կասի, ուրիշ։ Այդքան բան։ Դեմ հաջողություն քեզ հիմա։ Հելանք։ Սպորտային կոմբի կերած փոքրիկ վանդան։